Nicol Davăcean! Nicol Davăcean! Մենք գտնվում ենք կառավարական առանձնատան դիմաց։ Մենք արդեն ասել ենք սրան հեռացնելուց այդ ամառանոցը իշ նպատակների ծառայելու։ Բայց ստեղ ենք մեկ հիմնական ուղերձով, որ դու ժողովրդի անունից մեր երկիրը ներկայացնելու որևէ մանդատ չունես։ Քո ձեռք բերած որևէ պայմանավորվածություն ար ոչինչ է։ Նիկոլ, դու մի բան ունես անելու, դու պետք է գնաս, որպեսզի Արցախը մնա հայկական, պետք է գնաս, որ հայ մարդը ապրի արժանապատիվ, պետք է գնաս, որ մենք ունենանք ուժեղ, արդար և ժողովրդավար Հայաստան։ Դու շանս չունես, դու այլևս ոչինչ ես, դու այլևս չես կարող մոլորեցնել մեր ժողովրդին։ Մի հատ նայի, քանի վարչապետ եկե քո հետևից, ու դեռ իշքան է գալու, դու պետք է գնաս։ Ես ես չեմ ասում, ժողովուրդն ասում, ես բոլորս ենք ասում։ Առանց Նիկոլ Հայաստան, առանց Թուրքի Հայաստան, Նիկոլ, դու այլևս չկաս, նորից եմ ասում, դու ոչինչ ես, դու մի ճանապարհ ունես, հեռանաս արագ և անցնցում, թե փորձես երկիրը ապակայունացնես, դու այլ տարբերակ չունես, ես հայ հավաքի յուրաքանչյուր մասնակից, սկսած են փոքր երեխայից մինչև ծեր, մոտենում ասում են ուզում են քեզ հյուր գալ, բայց չեն գալու, որտեղ դու պետք է հեռանաս անարյուն, իշքան արյուն դու թափել ես, այլևս հերիքա, դու պետք է հեռանաս և վերջ։ Հեռացի, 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 ժոր, ոնց որ մտացում էին, որ կգնան կզիջեն, կմարսեն ժողովուրդը, ոտի չի կանգնի, մի պահել մտացում էին, որ ժողովուրդը կհոգնի, դուք չեք պատկերաստում, իշքան շատ եք, ձեր վերջը չի երևում, ձեր ցավը տանեմ, Հայազգը ոտքի է կանգնի։ Ես պայքարը անկասելի է, ես պայքարը պարտություն չի կարա ունենա, ես պայքարը անկում չի ունենալու, որտև դա կլինի ժողովրդի անկումը, ժողովրդի պարտությունը, իսկ հայ ժողովուրդը չի պարտվելու։ Ուրեմն, իմացի, որ դու ոչինչ ես, Ալիևի չգիտեմ ու մետ ինչ խոսես, առ ոչինչա, իսկ միջազգային հանրությունը թող տեսնի, իշխանությունը փողոցում է, իշխանությունը ժողովուրդն է, և սա է հայ ժողովրդի կամքը։ Ուրեմն մեկ անգամ ևս, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, միատ էլ վերջում ժողորջան, միություն պայքար հաղթանակ, միություն պայքար հաղթանակ, միություն պայքար հաղթանակ,
Դերսի ու իմացի, որ դու ոչինչ ես քո ձեռք բերած յուրաքանչյուր պայմանավորվածություն եւս ու վստահեցնում եմ հաշված օրերը մնացը։